Եթե կառավարությունը ներկայացնի խորհրդարանն անպայման աշնանային նստաշրջանում կքննարկի թանգարանների մասին օրինագիծը։ Օրենք թանգարանների մասին այսօր չկա, իրենց մտահոգություններն են խորհրդարանի նախագահին հայտնել թանգարանի տնօրենները ու թանգարանների աշխատողների եւ բարեկամների ասոցիացիայի ներկայացուցիչները, որոնք հյուրընկալվել էին Հովիկ Աբրահամյանին։ Ծավալվել է ոչ պաշտոնական, այլ բաց եւ անմիջական զրույց։ Թանգարանների ներկայացուցիչները մի շարք առաջարկություններ են արել, այդ թվում կազմակերպել մարզերի երեխաների այցելությունները թանգարաններ, որոնց դասաժամեր, օրինակ պատմության կամ կենսաբանության անցկացնել համապատասխան թանգարաններում, առանձնացնել թիրախային թանգարանները, զբոսաշրջության զարգացման համար վերապատրաստել թանգարանային մանկավարժեր եւ այլն։ Ազգային ժողովի նախագահը խոստացել է հետևել առաջարկությունների իրականացմանը։ Ի դեպ ներկաները օրենսդրի ղեկավարին ու մշակույթի նախարարին իրենց մակագրություններով թանգարան հանդեսն են նվիրել, որի գլխավոր հովանավորը Հայաստան համահայկական հիմնադրամն է, պաշտոնական հովանավորը Հովիկ Աբրահամյանը։ Օրենքի բացակայությունը մեզ շատ-շատ հարցերում է խանգարում։ Ճիշտ է, կան երկրներ, որոնք նաև օրենք չունեն, բայց մեր երկրում հատկապես դրա կարիքը շատ կա։ Մեր պայմանավորվածություններ ես գրեցի ինձ մոտ, իմ մասով, ինչ որ ես պայմանավորվեցի, բոլորը իրականացնելու են։